Դերասանուհի Մարջանավետիսյանը երբեք չի թաքցրել, որ դեմ է ներկայիս իշխանությանը։ Նա այս անգամ Instagram-ի իր էջում տեղադրել է Ռաֆիի խոսքերից հետևյալը. «Մենք բարեկամ չունենք և չենք էլ կարող ունենալ, քանի որ մենք ինքներս մեզ բարեկամ չենք. Ով որ իր ազգը, իր հայրենիքը չի սիրում, իրավունք չունի օտարներից սեր պահանջելու. Մեր թշվառ վիճակը մենք ինքներս ենք ստեղծել մեզ համար, ուրիշ ոչ ոք մեղավոր չէ»,» ասված է Ռաֆու տողերում։ Հավելենք, որ դերասանուհին հաճախ է կտրուկ քաղաքականության վերաբերող հայտարարություններով հանդես գալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։